Ես կարծում եմ տեղի ունեցավ այն, ինչ մեր նոր սահմանադրության պահանջն էր։ Եվ ես միակ առիթ եմ ունեցել ասելու, որ պիտի բարձր գնահատել երկրի նախագահի ընտրությունը, պետական հանրապետական կուսակցության ընտրությունը, որովհետև հրավիրվել է մարդ, որը լուրջ կենսագրություն ունի, ունի գիտնականի, մտավորականի ներդրողական հնարավորություններ, կապեր աշխարհում, ու այդ կապերը պատմում են անպայման պետական կի նպաստ կդրվի մեր երկրում ինվեստիցիաների և ընդհանրապես ներդրողության և բավական հոգեբանական հատումներ ավելի առողջ և արդյունավետ դարձնելու։ Կարծում եմ ընտրության արդյունքները սպասելի էին և այս բարձր տոկոսով, այսպես ասած, ընդունում այդ հնարավորություն և ոչ միայն հնարավորություն, այլ նաև դառնալու է չափորոշիչ մեր չորրորդ նախագահի համար, որ իսկ առավել մեծ ջանքեր գործադրի, որը իսկապես բարձր տոկոսով ընտրվել երկրի նախագահ։ Իհարկե, ոչ պլատիկ դեպքով, որպես մեր սահմանադրությունը հենց այնպես էլ, ինչպես ընդ որ այդպես էլ նախատեսում։ Կարծում եմ… Նա խոցերը երբ թույլ դարձնում է չորրորդ նախագահին։ Գիտեք ինչ, իհարկե աշխարհում կա ուժեղ նախագահային ինստիտուտը, որ ուղիղ ժողովրդի կողմից են տրվում, բայց քանի որ մենք սահմանադրությամբ արդեն դարձել ենք և այդ գործառույթները իրականացնում հենց այս պարագայում, պարլամենտական երկիր, բնականաբար պարլամենտական երկրում գործադիր իշխանությունը տեղափոխվում է կառավարություն, բայց նաև երկրի նախագահանում է երկրի գլուխ, ներգրավում է երկիրը և ունի հնարավորություններ նաև ներազդելու բոլոր պրոցեսների վրա, որովհետև հիմնական բոլոր հաստատությունները ու որոշումները վերջին հաշվում ինքն է հաստատում, ինքն է ստորագրում։ Եվ եթե տեսնի, որ այնպեսի հաստատություններ կամ որոշումներ, որոնք չեն բխում ներ երկրի շարերի սահմանադրության կանոնների չեն համապատասխանում, ինքը կարող է չստորագրել և դնել սահմանադրությունը։ Այսինքն այնպես ինչպես աշխարհում կա, որ պետքանից չեն կողնել, որ կարծում եմ, մենք պիտի իսկապես սովորենք այդ պետքանիվը լիարժեք օգտագործել։ Այս դեպքում երկրի չորրորդ նախագահն այն անձանցից է, որ այդ կարողությունները փորձ հմտությունը շնորհքը տաղանդը շրջապատը հարաբերվելը իր համար դարձել է կենսակեր և ինքը այդ հնարավորությունը հյուսով են կներդնի մեր երկրի վտանգների զարգացման համար։